ինքը երաշխավորում է, որ 300,000 ադրբեջանցի չեն գալու։ Ինչով է երաշխավորում։ Թող երդվի Ալիևի ազիզ արևով, որ ինքը երաշխավորում է։ Նույնիսկ համաձայն եմ, թող Սաֆարովի ազիզ արևով երդվի, որ ինքը երաշխավորում է։ Ինչով է երաշխավորում։ Ինքը երաշխավորեց Արցախին եւ տեսանք ինչ եղավ Արցախի հետ։ Դուք հիշում եք, գոռգոռաց Արցախի հրապարակում եւ հետո շատ համեստ ձևով հրաժարվեց Արցախից։ Վերջին տարիներին, 20 թվականից հետո, Հայաստանի իշխանությունները Հայաստանի թե Արցախի մասով ոչ մի որոշման չեն մասնակցում։ Իրենք ունեն շեֆ, շեֆը ինչ որոշում է, դա իրագործում է։ Իրենք կատարողներ են, իրենք գործիքներ են, մեր երկիրը, մեր պետությունը հայաթափելու գործիքներ են։